Բարոյաչապես, շատ ճիշտ ասացիք, որ իրավապահ մարմինների քննությամբ հայտնաբերված հանգամանքները պետք է ուսումնասիրվեն նաև շահառուների կողմից, նկատում եմ պետական համակարգը, քրեական դատավարության օրենսդրությամբ այդպիսի պարտականություն դրված է մեր վրա, վարորդն իրականացնող մարմնի վրա, երբ որ քննությամբ հայտնաբերվում են հանցագործությանը նպաստած պայմաններն ու պատճառները, ապա վարորդն իրականացնող մարմինը, այդում նաև դատախազները, պարտավոր են միջնորդագիր ներկայացնել այդ մասին, որը պետք է քննարկվի և քննարկման արդյունքների մասին հայտնվի վարորդն իրականացնող մարմնին։ Ես առաջարկում եմ, որ իրավապահ մարմինների կողմից, վարորդն իրականացնող մարմինների կողմից ուղարկվող միջնորդագրերը նմատիպ գործերով և առհասարակ բոլորով ավելի լուրջ քննարկվեն և դրանցում տեղ գտած այդ հանցագործությունը նպաստող պատճառներն ու պայմանները վերացնելու ուղղությամբ ավելի գործուն միջոցներ ձեռնարկվեն։ Այսինքն դա օրենքի պահանջ է, որը մենք անում ենք։ Շատ լավ, շատ լավ, այդպիսի միջնորդություններ ստացվում են և քննարկվում են, դրանց քննարկման ֆորմատը և արդյունավետության բարձրացման հարցը այլ խնդիր է, որը կարելի է լրացուցիչ քննարկել և դիտարկել։ Խնդրեմ այլ դիտարկումներ։ Պարոն վարչապետ, ես կուզենայի մի փոքրիկ մեկնաբանություն անեի ոլորտի ֆինանսավորումը ավելացնելու ձեր դիտարկման հետ կապված։ Ես կարծում եմ, որ ցանկացած դեպքում կամ մեծամասամբ դեպքերում, երբ որ մենք որևէ ուղղությամբ կտրուկ ավելացնում ենք ֆինանսավորումը, և ակնհայտ չի մեր համար, որ այդ ոլորտում կան համապատասխան կարողություններ մեծ միջոցները յուրացնելու, մենք այստեղ մեծ գայթակղություններ ենք ստեղծում շարաշահումների համար, կամ նրա համար, որ այդ ոլորտները չեն կարող դա կլանել, կամ չունեն համապատասխան կարողություններ, և իմ համար փորձը ցույց է տալիս, որ շատ կտրուկ մեծացումները երևի պետք է մի քիչ ավելի զգուշանենք, բայց պետք է ավելի շատ երևի ճիշտ կլիներ հետևողականորեն այսպես չափավոր ավելացնելու և ինստիտուցիոնալ կարողությունները, ինչպես մասնավոր հատվածի, նաև մեր պետական հատվածի զարգացնելու միջոցով գնանք, որպեսզի այսպիսի խնդիրները ավելի քիչ լինեն։ Պարոն Ովանեսյան, կամբանձայնվեմ ձեր ասացի հետ, բայց մյուս կողմից մոտեցման հարցը, որտեղ եթե ձեր տրամաբանությամբ գնանք, կարող է ասենք դա տևի, ոչ թե կարող է, այլ վստահաբար կտևի։ Մենք այդ նույն տրամաբանությամբ էլ եմ ասում, եթե վերցնենք, դա կարող է տասնյակ տարիներ տևի, և մենք ընդհանրապես ուղղակի տեղապտույտի մեջ հայտնվենք, որովհետև կարողությունները մեծացնելու մասին, որ խոսում ենք, այդ կարողությունները մեծացնելու հետ կապված էլ մեծ պրոբլեմներ կան։ Հեսա հաջորդ հարցով կարողությունները մեծացնելու նաև հարցն ենք քննարկելու միջուկային էներգետիկայի ոլորտում, բայց օբյեկտիվորեն մենք պետք է կոպիտ ասած հնգամիակը շատ ավելի կարճ ժամանակում կարողանանք իրականացնենք, որովհետև այդ է մեր մարտահրավերը, և այդ մարտահրավերները պետք է կարողանանք հասցեագրել, բայց ձեր ասածը հա օբյեկտիվ է, բայց մյուս կողմից էլ այդ ֆինանսավորման մեծացման ճնշման բա, որ մենք ոլորտներում պետք է բան անենք, կարողանանք ապահովել կարողությունների զարգացումը, այսինքն ֆինանսական խնդիրները լուծելով պետք է նաև կարողանանք ապահովել։ Համեցեք, պարոն Հայրապետյան։ Ես հարց ունեմ ֆինանսների նախարարին, պարոն Հովանեսյան, տեսեք, յուրաքանչյուր ոլորտի պատասխանատու գալիս կառավարություն, ասում է, որ առաջարկում են, որ ֆինանսավորեն այս կամ այն ծրագիրը։ Հիմա դուք ձեր խոսքում հայեցակարգային խոսակցություն ստացվելու, բայց կարծում եմ օգտակար նաև հետագա մեր աշխատանքի համար։ Այդ ոլորտի պատասխանատուն նախարարը ինքն է պատասխանատվություն կրելու իր ոլորտի արդյունքների համար։ Եթե ես ասում եմ, որ ռազմական արդյունաբերության ոլորտում զարգացում ունենալու համար անհրաժեշտ է ֆինանսավորել այս կամ այն ծրագիրը,
Դուք ձեր խոսքում ասում եք, որ դուք գնահատում եք կարողությունները եւ կարողունակությունները։ Իմ կարծիքով այդ մեր գործն է եւ դրա համար էլ մենք պիտի պատասխանատվություն կրենք եւ դրա համար էլ դա հենց մեզ համար ոլորտի պատասխանատուներից համար պիտի հետևանք ունենա։ Այսինքն մենք պիտի գնահատումը անենք, ռիսկերը հաշվարկենք։ Բայց իրականում տարբեր ոլորտներում եղած այդ խնդիրները, այն դիլեմման, որի մասին մենք հաճախ խոսում ենք, այնուամենայնիվ վերջում բերում է այդ հարցին։ Այսինքն դուք կարծում եք, որ հնարավոր է զարգացում առանց ռիսկի։ Ամբողջ իմ այս մեկ ամսյա պաշտոնավարման ընթացքում այս հարցին տանջում, դա հնարավոր չի։ Բայց դրա համար էլ կան ոլորտի պատասխանատուներ, ովքեր պիտի կրեն այդ պատասխանատվությունը, ովքեր որ կոչված են իրենց տեղերում կայացնեն որոշումներ։ Ես թվում է, այս բանավեճի մեջ հիմա չմտնենք, այդ դա լրացուցիչ կքննարկենք, բայց կարճ արձագանքիք բանավեճ։ Պարոն Հարապետյան, մենք իհարկե լսել ենք բազմաթիվ անգամ տարբեր վստահեցումներ, որ խնդիրները կարող են լուծվել փողի ավելացման միջոցով, և նույնիսկ փորձ ունենք, որ այդ ավելացումները տեղի են ունեցել, բայց ի վերջո տեսել ենք, որ արդյունքը այնպիսին չի եղել, որը մենք նախատեսում ենք, որովհետև մենք էլ ինքներս ցյուր տպավորություն ունենք շատ հաճախ, որ մեր պրոբլեմը փողի պակասության մեջ է։ Եվ երբ որ ինչ-որ մեկին դուք ասում եք, ինձ պետքա, որ դու կրկնակի անգամ նույն ժամանակում արդյունք տաս, հարցը առաջանում, մարդը կամ ընկերությունը կամ ոլորտը ունակա շատ կարճ ժամանակում միանգամից կրկնապատկել իր արդյունքը։ Ես կարծում եմ, որ դա պետք է տարատերի ունենա որակի վատացման հետևանքով, որոշ ընթացակարգեր խախտելու ուրեմն միջոցով։ Դրա համար կարծում եմ, որ բնականոն աճի, եւ ես կարծում եմ, որ մենք իհարկե ունենք մեծ ամբիցիաներ, եւ մեր երբեք չեմ կողմ չեմ, որպեսզի այդ ամբիցիաներից մենք հրաժարվենք, բայց օրինակ ես կարծում եմ, որ 30-20-30% աճը այն բնականոն աճն է, որը պետքա նա տալիս ակտիվ աշխատանքով հասնել այդ նախանշված թիրախներին, դրանից ավելի մեծ աճերը առաջացնում են ռիսկեր, պրոբլեմներ եւ որակի հետ կապված խնդիրներ, որը մենք տեսնում ենք տարբեր տեղերում։ Հիմա կոնկրետ հենց հիմա ունենք նաեւ դպրոցների հետ կապված խնդիր, որ ուզում ենք կառուցել այդ դպրոցները, բայց կարողության հարց ունենք այդքան, և դա ոչ միայն մեր կարողության խնդիրն է, այլ նաև մեր ընդհանուր շինարարական ոլորտի կարողության հարցն է։ Շատ լավ, Մանով Անսյան, եկեք դրա վրա էլ պայմանավորվենք, որ տենց 30%-ից ավել աճ մենք չենք ունենա ամեն տարի, 30%-ով, ասի 20-ից 30%, չէ, լավ, 25, 25, եկեք։